Համահայկական 6-րդ խաղերի սեղանի թենիսի մրցաշարի վերջին օրն էր այսօր։ Թիմային մրցաձևերում առաջատարները պարզեին դեռ 2 օր առաջ։ Աղջիկների պայքարում ստեփանակերտցիները լավագույնն էին, իսկ այսօր մյուս մրցաձևերի՝ անհատականի եւ զուգախաղերի կիսաեզրափակիչի եւ եզրափակիչի օրն էր։ Անհատական խաղում մեր հավաքականի թենիսիստուհի Հասմիկ Մաթևոսյանը այս մրցաշարում ունենալով 3 հաղթանակ կիսաեզրափակիչում հաղթեց Երևանի թենիսիստուհին եւ եզրափակչում հանդիպեց նույնպես Երևանը ներկայացնող մեկ այլ թենիսիստուհու հետ։ Հասմիկին այս անգամ էլ հաջողվեց վստահ խաղ ցուցադրել եւ խոշոր 4-1 հաշվով հաղթելով մրցակցին դառնալ համահայկական 6-րդ ամառային խաղերի կանանց միջև անհատական պայքարի չեմպիոն։ Զուգախաղերում էլ Հասմիկի զույգը մեր թենիսիստուի Տաթև Ենգիբարյանն էր։ Հասմիկ Մաթևոսյանը եւ Տաթև Ենգիբարյանը իրար հետ անցկացնելով 3 հանդիպում հասել էին եզրափակիչ, որտեղ էլ մրցեցին Մոսկվայի թենիսիստուհիների հետ։ Փայլուն խաղ եւ փայլուն հաղթանակ համահայկական զույգային խաղերի մրցանակաբաշխությունը առաջին պատվանդանին կկանգնեն Ստեփանակերտի թենիսիստուհիները։ Բացի այդ, Հասմիկ Մաթևոսյանը բոլոր ձևերում գravelով առաջին տեղը դարձավ այս առաջնությամբ բացարձակ չեմպիոն։ Վերջում տեղի ունեցավ մրցանակաբաշխությունը։ Ինչպես լինում է սպորտային կանքում, իմ մոտ կար կանգ, որից հետո սա առաջին մրցումներն էր, մեկ բոլոր մասնակիցների հետ պետք է պայքարել։ Ոչ մեկին չի կարելի թերագնահատել։ Բոլորն շատ լավ են խաղում, որ այստեղ են։ Այդ նվաճել եմ 3 ոսկե մեդալ եւ դարձել եմ բացարձակ չեմպիոն, նվիրում եմ Արցախին։ Չնայած նրան, որ մենք երկար ժամանակ ճիշտացած մրցույթ չենք խաղացել, արդեն 5 տարի է ես եմ Հասմիկը, բայց քանի որ մենք Հայաստանի առաջնություններում եւ դրսում են ինչ ոչ հաջողություններ ունենք, դրա համար սպասելիքներ բնականաբար կարող ենք հասնել եզրափակիչ եւ հաղթել, չնայած նրան, որ բավականին բարդ թիմեր կային, անձինս Մոսկվայի հավաքականի եւ Երևանի, մենք կարողացանք շատ լավ հաղթանակ տոնել։ Տղամարդկանց թիմային պայքարում առաջին պատվանդանին Երևանի հավաքականն էր, երկրորդը Մոսկվան, իսկ երրորդը Գյումրին։ Աղջիկների թիմային մրցաձևում չեմպիոնները Ստեփանակերտի աղջիկներն էին, փող չեմպիոնը Երևանը, իսկ երրորդ մրցանակայինը զբաղեցրեցին Էջմիածնի թենիսիստուհիները։ Տղամարդկանց անհատական պայքարում ոսկե մեդալը նվաճեց Մոսկվայի թենիսիստ նախորդ համահայկականի չեմպիոն Էդուարդ Ապագունին։ Երկրորդ պատվանդանին կանգնեց Երևանի, իսկ երրորդին Գյումրու ներկայացուցիչները։ Կանանց անհատական մրցապայքարում առաջինը Ստեփանակերտի Հասմիկ Մաթևոսյան մյուս 2 մրցանակային տեղերը զբաղեցրեցին երևանցիները։ Տղամարդկան զույգային խաղում հերթականությունը այսպիսինն էր. Մոսկվա առաջին տեղ, Գլենդել երկրորդ և երրորդ Երևան։ Իսկ կանանց զույգային խաղերում երրորդ անգամ առաջին պատվանդանին կանգնեց Հասմիկ Մաթևոսյանը։ Իր հետ էր նաև Տաթև Ենգիբարյանը։ Արծաթե մեդալը նվաճեց Մոսկվայի զույգը, իսկ բրոնզե մեդալը բաժին հասավ Երևանի զույգին։ Я все души поздравляю всю команду. Սրտան շնորհավորում եմ մեր ողջ հավաքականին, բոլոր նրանց, ովքեր մեզ հետ էին եւ ովքեր երկրպագում էին մեզ, մեր նախկին սպորտկոմիտեի եւ այսօրվա վարչության անդամներին, նրանք բոլորը մեզ հետ էին։ Չանցած 30 րոպե արդեն 10 շնորհավորական զանգ եմ ստացել Ստեփանակերտից, խորին շնորհակալություն մեր մարզիկներին, նամանավանդ աղջիկներին, պետք է պայմաններ ստեղծել եւ օգնել հավաքականին։ Սրա մասին խոսել եմ 4 տարի առաջ, դեռ նախորդ համահայկականին, երբ հաղթել էին մեր տղաները։ Հիմա էլ եմ նույն մտքին։ Պետք է պահպանել եղածը, որովհետև վետերանները կգնան, իսկ երիտասարդները դեռ պատրաստ չեն պաշտպանել Արցախի պատիվը։ Սերժո Աշակյան, Աշոտ Գասպարյան, օր